եք այդ եզրակացությանը եկել, որ անկումային է տրամադրվածությունը մարդկանց։ Մեր միջավայրը, մեր առօրյա կյանքը, մեր պատկերացումները, ընդհանուր մինչև ընտրական պրոցեսի վերաբերյալ։ Այս գործընթացին, երբ որ մենք հետևում ենք, ինքներս էլ մաս ենք կազմում, մենք հասկանում ենք, որ քաղաքական դաշտում դիրքավորված ուժերը միմյանց հետ մրցակցում են պետության իշխանությունը դառնալու համար, բայց միևնույն ժամանակ իրենք չեն գիտակցում, թե իրապես ինչ է պետությունը։ Ես չեմ խոսում բոլորի մասին, ես խոսում եմ մեծամասնության մասին եւ մասնավորապես նրանց մասին, ովքեր բավականին լուրջ ազդեցություն եւ դիրքեր ունեն մեր քաղաքական դաշտում։ Երբ որ տեսնում ենք, թե քաղաքական բանավեճը ինչի շուրջ է ընթանում, հասկանում ենք, որ անգամ քաղաքական էլիտա համարվողները չեն գիտակցում ինչ է պետությունը, չեն գիտակցում, թե որոնք են պետության պահանջմունքները, չեն գիտակցում, թե ինչ է պետք հասարակությանը տալ, խոսել եւ ինչ ակնկալիքներ ունել հասարակությունից։ Աշխատատեղերով, սոցիալական պայմանների բարելավման խոստումներով չի, որ պետությունը կառուցվում է։ Պատերազմի սպառնալիքով ստացած քվեով չի, որ պետությունը կառուցվում է։ Պետությունները այլ բանի մասին են, քաղաքականությունը եւ ընտրությունները այլ բանի մասին են, ինչը ցավոք հասկանում ենք, որ այսօր հեռու է մեր իրականությունից։